Հայաստանում այսի 4-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսով վարակման 121 նոր դեպք, մահվան 4 դեպք։ Մահվան ընդհանուր դեպքերի թիվը հասել է 39-ի, այս մասին տեղեկացրել են առողջապահության նախարարությունից։ Մեկ օրում առողջացածների թիվը 36 է, ընդհանուր առողջացել է 1071 քաղաքացի։ Ընդհանուր առմամբ թեստավորվել է 24942 քաղաքացի։ Բացառված չէ, որ կորոնավիրուսով մեկ անգամ վարակված և բուժված քաղաքացին կարող է կրկին վարակվել, արդեն իսկ 3 քաղաքացու մոտ հիվանդանոցից դուրս գրվելուց հետո նորից կորոնավիրուս է հայտնաբերվել, այս մասին ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի արտահերտնիստում ասել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Նման դեպքեր արձանագրվել էին հիմնականում Չինաստանում և Հարավային Կորեայում, և հենց Հարավային Կորեայի գիտնականներն էին եկել են եզրակացության, որ դա ոչ թե կրկնակի վարակում է, այլ վիրուսի մասնիկների պահպանումը բերանի խորոչի կոկորդի հյուսվածներում 2-3 ամսվա ընթացքում, որը պարզապես պշրեով հայտնաբերվում է։ Ոստիկանության պետ Արման Սարգսյանի հրամանով աշխատանքից ազատվել է ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության պետ, ոստիկանության գնդապետ Գևորգ Հակոբյանը, Հակոբյանի փոխարեն մարզային վարչության պետի պաշտոնակատարը նշանակվել, Հակոբյանի օպերատիվ գծով տեղակալ Տիգրան Պետրոսյանը, իշեցնենք, ապրիլի 28-ին Գավառի ազատության պողոտայում կրակոցներին հնչել, ինչի հետևանքով սպանվել էր 2, վիրավորվել 4 հոգի, վիրավորներից 2-ը տեղափոխվել էին Գավառի, 2-ը Երևանի հիվանդանոցներ։ Դրանից հետո, սակայն, իրավիճակը չէր հանդարտվել և մարզի բնակիչները մարզպետի խոսքով մոտ 500 հոգի շտապել էին հիվանդանոց վիրավորների հետ սպանվածների համար հաշվարդար տեսնելու, հիվանդանոցում արդեն գրանցվել էր երկրորդ միջադեպը։ Կոտրելով դռներն ու պատուհանները, նրանք ներխուժել էին հիվանդասենյակներ և վնասվածքներ հասցրել վիրավորներից մի քանիսին։ Ընդհանուր առմամբ վիրավորվել էր 5 հոգի, այդ թվում հիվանդներից մեկի խնամողը։ Առաջին բուժօգնություն ցուցաբերելուց հետո նրանք տեղափոխվել էին Երևան, 15 անձի առաջադրվել է մեղադրանքներ, 13-ը կալանավորվել են։ Հայաստանում այսօրվանից հանվել են տնտեսական գործունեության գրեթե բոլոր տեսակների վերաբերյալ սահմանափակումները, մայիսի 4-ից գործում են բացօթյա ռեստորանները, սրճարանները, անհատական ծառայությունները, որոնց խմբում են լվացման, մաքրման և չոր մաքրման ծառայությունները, վարձավիրանոցները և գեղեցկության սրաների գործունեությունը նույնպես թույլատրված է։ Մեզ մոտ հլը դեռ շարժ ունենք այս պահի դրությամբ։ Հաճախորդ չենք ունեցել։ Մեր մաքրությունները վերջացրել ենք ժամը 11-ից, հաղթահանիչ բոլոր միջոցները կիրառելով նոր ենք վերջացրել, հլը հաճախորդ չենք ունեցել, բայց մեր դիմացին արդեն նստած են։ Անկեղծ ասած, շարժ կա, հաճախորդներ ունենք, որտեղ շատ երկար ժամանակ սպասում էին այսօրվան հաճախորդներ անհամբեր, այնպես որ գրանցումները լիքն են, բայց մենք պահպանում ենք բոլոր կանոնները, տեսնում եք եւ այստեղ ստանդարտների մասով, հա, պարետի որոշման հետ կապված մի փոքր կմանրամասնեք, հեռահար ջերմաչափում են գրանցում անում են։ Այո, հեռահար ջերմաչափ ունենք, գրանցում են նախապես, մենք թողնում ենք ինչ որ ժամանակ ընթացքում, որպեսզի կուտակումներ չլինեն, տեսնում եք նստած ավելորդ հաճախորդ չկա, այսինքն բոլորը իրենց ժամերին են գալիս, ախտահանվում է ամեն 10 րոպե մեկ, ինչ որ բարետը ասվելա, այդպես էլ արվում անպայման։ Սպասում ենք հյուրերի, որոնք արդեն կարոտել են և այս ժամանակահատվածը, որ չենք աշխատում, վստահենք, որ կգան և կգան, որովհետև պահպանված են բոլոր նորմերը ըստ պարետի որոշման, 63 որոշման, նաև հյուրերի ընդունելության կարգն է սահմանված։ Գրանցում եք հաճախորդներից։ Գրանցում ենք, ունենք գրանցամատյան, մեկը վերաբերում է աշխատակիցներին, մյուսը վերաբերում է հյուրերին։ Հյուրերին հեռահար ջերմաչափով ստուգում ենք ջերմությունը, գրանցում համապատասխան մատյանում և հյուրերին և աշխատակիցներին։ Նաև սահմանափակում է հյուրերի քանակը, այսինքն մեկ սեղանի շուրջ 5 հոգուց ավել չի կարող նստել, փորձում ենք, իհարկե, ոչ թե փորձում ենք, վստահորեն դա էլ պիտի պահպանվի, ախտահանող միջոցներ, ախտահանվող մակերեսներ, այս պահի դրությամբ դրանք աթոռներն են, այսինքն յուրաքանչյուր հյուր, որը լքում է սրճարանը, ախտահանվում է աթոռը, բնականաբար սփռոցը փոխվում է, նոր սփռոց, և պարբերաբար ախտահանվում են այն մակերեսները, որոնք շփվում ունեն հյուրերի ու աշխատակիցների հետ։
Համավարակին հաջորդող ժամանակատվածում սպասվում է, որ գործազրկությունը 1.3%-ով երկրում կավելանա և 17.7%-ից կդառնա 19%։ Ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ ասել է սոցապող նախարար Արման Ուդումյանը։ Թվային առումով կունենանք 40,000 հավելյալ գործազուրկ երկրում, ասել է փոխնախարարը։ Նրա խոսքով գործազրկությունն առավել զգալի կլինի սպասարկման հանրային սննդի ոլորտում, մասամբ կտուժի նաև շինարարությունը։ Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի տեսանյութի վերաբերյալ լրատվամիջոցների հրապարակումները ֆիքսել են Հայաստանի գլխավոր դատախազությունում իրականացվող մշտադիտարկման արդյունքում և ուղարկվել հատուկ քնչական ծառայություն։ Ավելի վաղ ասացել էինք, որ Մինասյանը իր տեսանյութում հայտարարել էր, որ ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ ցանկություն է հայտնել տեսակցել իր հետ և արդեն հանդիպման ժամանակ առաջարկվել է սիմվոլիկ գումար փոխանցել Հայաստանի հիմնադրամներից որևէ մեկ Կին ինչի դիմաց չեն հարուցվի քրեական գործեր։ Օլիմպիական խաղերի ոսկե մեդալակիր, աշխարհի եռակի և Եվրոպայի հնգակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանն իր աջակցությունն է հայտնել 3 կալանավորված յուքոմ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Գուրգեն Խաչատրյանին։ Գուրգեն չանձնվեց Facebook-ում, գրել է Ալեքսանյանը. Հիշեցնենք, որ Գուրգեն Խաչատրյանը ՊԵԿ նախկին նախագահ, իսկ 2019-ից պաշտոնական դիրքի չարաշահման համար կալանավորված Գագիկ Խաչատրյանի որդին է։